Ես վաճառում եմ սիմվոլիկ հայկական նուռեր, լայն տեսականի, մեր աշխատանքներն ա, ինչը որ իմ սեղանի վրա առկա է, ոչ մտեղ չկա։ Հեղինակային աշխատանքներն են, իմ դիզայներությունն է մեջը, ես եմ ասում իմ մաստերներին, ով որ սարքում է, որ ինչ մոդելներ հանենք, ոնց հանենք, որ գեղեցիկ լինի, հասանելի լինի մարդկանց, որտեւ շատ են հավանում, մանավանդ Ռուսաստանի ռուսները, Եվրոպայի ժողովուրդը, Ամերիկայի հայերը շատ են սիրում մեր սիմվոլիկ աշխատանքները։ Եվ այն տեսականի նաև նկատեցինք շատ է, ինչով է դա պայմանավորված։ Շատ է, որովհետև ամեն մի նուռ իրա բան ունի, իրա ֆորման ունի։ Օրինակ այս նուռի մեջ ես նկարագրել եմ մեր ամբողջ հայկական իմաստը։ Սա նռան ճյուղերի մեջ, նայեք, Մասիս սարն է մեր, անմոռուկ ծաղիկն է մեր ցեղասպանության, այստեղ կոկոմ նուռի բացվող ծաղիկն է, այստեղ էլ հասած նուռն է, նռան հատիկները։ Այտենց գեղեցիկ աշխատանքներ եւ ոչ միտեղ։ Որը ամենացածր գինը որ Սկսվում են 10,000-ից մինչև 25,000 դրամ։ Օրինակ այստեղ կա չափսերը տված են։ Այստեղ սկսվում է 10,000 դրամից մինչև վերջանում է 25,000 դրամով։ Օրինակ սա Մասիս սարն է, Հայաստան գրված հետևում, էլի մեջտեղը Արարատ սարն է։ Օրինակ սրա մեջ, այս նուռի մեջ պատկերված է կենաց ծառը, նուռերը վրան կախված, ստեղ էլ արդեն նռան հատիկները, որ ուտում ենք։ Հավաքածու եւս ունի։ Այո, օրինակ այս մոդելը ինքը նուռ է, նուռը կիսված, կրում են մամա, աղջիկ, երկու քույրիկ, երկու ընկերուհի։ Ես այս նուռը նվիրել եմ Ֆրանսիայի նախագահի տիկնոջը, ինձ մոտով անցնում էր եւ ասեցի ինչ որ սիմվոլիկ մի բան իրեն նվիրեմ հայկական, որպեսզի լավ հուշերով ինքը մեր վերնիսաժից գնա։ Ու շատ ուրախացավ։ Ինձ մոտ եկել է Ռուսաստանի ակտրիսան Ելենա Վալյուշկինան, ու տենց շատ-շատ մարդիկ, շատ, մեր աշխատանքները շատ են հավանում, որովհետև օրիգինալ աշխատանքներ ա, ու անգամ ասեմ, նռան հատիկներն ա, օրինակ այս նուռի մեջ պատկերված են նռան հատիկները մեկ առ մեկ։ Տեսնում եք ինչքան գեղեցիկ են։ Շատ լայն տեսականի ունենք։ Կոնկրետ սա 30,000 դրամ է։ Ունենք մեր տառերով, այբուբենով նուռերը։ Ստեղ ունենք եկեղեցիներով։ Դե այս նուռը արդեն ասացի, մեր ամբողջ հայկական իմաստն է այս նուռի մեջ, խաղողներ ունենք։ Մի խոսքով լայն տեսականի տառերով թևնոցներ ունենք իրենց մատանիներով։ Սա կաշվի վրա է, խաչքարն է, ստեղ հայկական տառերն է, ստեղ էլ նուռն է, նռան հատիկներով։ Այդպես, լայն տեսականի։ Ապարանջանները սա 25,000 դրամ են վաճառում։ Իսկ այս մոդելը էմալով է, էլի շատ գեղեցիկ է, իրա վզնոցով, մատանիով, ատենց լայն-լայն տեսականի տառեր ունենք, ապարանջաններ տառերով։ Արդեն ես 30 տարի վերնիսաժում եմ։ Գոհ եք ընդհանուր պայմաններից։ Շատ, փառք Աստծո, ամեն ինչից գոհ եմ։ Ո՞ր սեզոնն է, որ առավել շատ աշարժ է լինում։ Ամառային սեզոնը, դե տուրիստների հոսքը շատ են լինում, դրա համար ամառային սեզոնը ավելի շատ է։ Տեղացիները հետաքրքրված են։ Այո, մեր տեղացիներն էլ են սիրում իմ աշխատանքները։ Օրինակ, այսօր առավոտյան ինձ մոտից գնում է կատարել մեր տեղացի ապրողը, ասեց ամեն անգամ գնալ գալուց տեսնում եմ ձեր աշխատանքները, շատ եմ հավանում եւ որոշեցի այսօր գամ վերցնեմ, ինքը վերցրեց այս կոմպլեկտը, այս որ նոր ցույց տվեցի։ Իրա ամեն ինչով, մատանիով, ականջողով, այդպես։ Սա միասին 70,000 դրամ։